Ժողովուրդ, ըստ քարտեզի մեր երազանքների տները պետք է հենց այստեղ լինեն։ Օ, այդտեղ իմ երազանքի տունն է։ Հիանալի տեսք ունի։ Ես սա եմ վերցնում։ Իսկ այս տունը քոնի պես սիրուն չէ։ Լիքը ուտիչներ ու աղբ կա մեջը։ Օ, սարսափելի է։ Դե, այն կողմ նայեք։ Ես սա եմ վերցնում։ Օ, կանգնեք, այսպիսի գեղեցիկ տունը պետք է իմը լինի։ Օ, ես սա ինձ համար եմ վերցնում։ Օ, ոչ։ Օ, ինձ մնաց ուտիչներով լի սարսափելի տունը։ Նույն գույնի տների մարտահրավեր։ Գնացինք։ Աղջիկներ, մի անհանգստացեք, ես ամեն ինչ պատվիրել եմ և ահա մեր առաքումը։ Հիանալի է։ Եկեք բացենք արկղերը և սկսենք պատրաստել մեր տները։ Օ, այդ ի՞նչ է։ Առնետ իմ տարածքում։ Մայք, խնդրում եմ, մաքրիր այն։ Օ, այսպես շատ ավելի լավ է։ Օ, այս առնետը սիրունիկ տեսք ունի։ Ինձ մոտ այնքան փոշի կա։ Տեսնում եմ, որ բոլորն արդեն սկսում են իրենց տներից։ Ես արդեն գիտեմ ինչ անել։ Օ, Էմմա, ես ցավում եմ։ Էմմա, հանգստացիր։ Լավ։ Արի, քեզ համեղ բան կտամ։ Իսկ ես հիանալի գաղափար ունեմ։ Նայեք դրան։ Հիանալի է։ Հա, կորիր այստեղից։ Սա իմ տունն է։ Հիմա ես այն կապույտ կներկեմ։ Ահա և վերջ։ Նայեք այս տանիքին։ Հիանալի է։ Եվ եկեք այնտեղ նույնպես մի քիչ դեկոր անենք։ Դա մրցուղի է իմ թույն մեքենաների համար։ Իսկ այստեղ կարող ենք դրոշ դնել, որպեսզի բոլորն իմանան, թե ով է ապրում այստեղ։ Օ, ինձ հետ ամեն ինչ կարգին է։ Ուղղակի ուզում էի տան շուրջը դեղին էջանիշներ դնել, բայց չստացվեց։ Եկեք էլի փորձենք։ Օ, այսպես շատ ավելի լավ է։ Հիմա պետք է փուչիկ փչեմ։ Եկեք անենք սա։ Ես պատրաստվում եմ աշխարհի ամենագեղեցիկ տունը սարքել։ Վայ, դա որտեղից հայտնվեց։ Մերի, դա քո փուչիկն է։ Հա, Մերի, դու այնքան սիրուն տուն ունես։ Էմմա, տեսար Մերիի տունը։ Օ, տղաներն արդեն զարդարել են իրենց տները։ Իսկ ես ի՞նչ պետք է անեմ։ Օ, ճիշտ է, իմ արկղում վարդագույն գորգ կա։ Դե, արի։ Ախ, մատս։ Դա այնքան հեշտ չէ, որքան կարծում էի։ Չնայած, ես գիտեմ մեկին, ով կարող է օգնել ինձ։ Շինարարներն ամեն ինչ կարող են անել, չէ՞։ Ողջույն։ Կարող եք ինձ օգնել։ Օ, կատարյալ է։ Ինչու նախկինում չէի մտածել ձեզ կանչելու մասին։ Այսպես շատ ավելի արագ է։ Օ, ինչ սիրուն սիրտ է։ Օ, կատարյալ է։ Օ, հա, ես պետք է վճարեմ ձեզ։ Ես շատ փող ունեմ, այնպես որ, հա, վերցրեք։ Հաջողություն։ Ինչպե՞ս է ձեզ դուր գալիս իմ տունը, թույն է։ Ինչ համեղ բանան է։ Սպասիր։ Ես կարող եմ այն դնել իմ սիզամարքին և բանանի ծառ աճեցնել։ Օ, նայեք դրան։ Իմ բանանի ծառն արդեն աճել է։ Այն անհավանական ախորժելի տեսք ունի։ Եվ ես կարող եմ հանգստանալ այստեղ ու արևայրուք ընդունել։ Գլխարկ և մեծ, համեղ կոկտեյլ։ Կատարյալ է։ Վաու, Մերի սիզամարքին բանաններ են աճում, իսկ ես այնքան սոված եմ։ Սպասիր մի վայրկյան։ Ես հիանալի գաղափար ունեմ։ Ես կարող էի բասկետբոլի հրապարակ սարքել։ Այստեղ շատ կզվարճանամ։ Ի վերջո, ես պրոֆեսիոնալ բասկետբոլիստ եմ։ Ինձ նույնիսկ հրավիրել են մրցաշարերի, որտեղ մենք 3-ից երրորդ տեղն ենք զբաղեցրել։ Ա, ֆիրմային հարվածը։ Էմմա, կներես։ Կարող ես գնդակը նետել ինձ։ Ի՞նչ։ Ինչպե՞ս արեցիր դա։ Օ։ Իսկ ես պետք է հավաքեմ սիզամարքի ճոճանակը։ Կարծում եմ դա այնքան էլ դժվար չէ։ Վաու, ես արեցի դա, շատ թույն է։ Ես թույլ կտամ, որ իմ սիրելի խաղալիքը ճոճվի դրա վրա։ Իսկ ահա այստեղ կկանգնի իմ սիրուն փոստարկղը։ Դրան միանշանակ պակասում են սիրուն ստիկերները, այն ավելի գեղեցիկ դարձնելու համար։ Այդ ի՞նչ է անում նա այնտեղ։ Իսկ Մայքն ի՞նչ է անում։ Սպասիր։ Օ, եկեք տեսնենք։ Օ, ես նույնպես փոստարկղ եմ ուզում։ Ես հենց նոր մի գաղափար հղացա։ Ես այս հասարակ դեղին արկղը կվերածեմ հրաշալի մի բանի։ Այնտեղ մի քանի ծաղիկներ կունենանք։ Գեղեցիկ է։ Ի՞նչ, աղջիկներն իրենց փոստարկղերն են սարքել, ես նույնպես ուզում եմ։ Այս կապույտ արկղը մի տեսակ ձանձրալի տեսք ունի, բայց ես գաղափար ունեմ։ Եկեք դրա վրա դինոզավր դնենք։ Հա, թույն է։ Օ, ողջույն փոստատար, ինձ համար նամակներ բերել ես։ Օ, վաու, Աֆրիկայից է, շնորհակալություն։ Ուրախ եմ, որ օգնեցի ձեզ։ Եվ ես ինչ-որ բան ունեմ ձեզ համար, պարոն։ Այնտեղ, օ! Ախ, քո փոստարկղն ինձ կծեց։ Կարծում ես դա ծիծաղելի է։ Դե քեզ նամակներ չկան։ Վաու, ո՞վ է այս սիրուն կինը։ Հիանալի տեսք ունես։ Օ, դու այնքան գեղեցիկ ես։ Օ, ես նամակ ունեմ քեզ համար, գեղեցկության թագուհի։ Վաու, շնորհակալություն։ Պարզապես հաջորդ անգամ ոտքերիդ վրա կանգնիր։ Տեսնում եմ, որ բոլորը ժամանակ ունեցան իրենց սիզամարքերը զարդարելու։ Եվ ժամանակն է զարդարել ձեր տները ներսից։ Վայ, Մայք, այդ ի՞նչ ես անում։ Ես պատրաստվում եմ տունս ներսից կապույտ ներկել։ Թույն է։ Եվ մենք հատակին կապույտ փրփրապլաստե գորգ կդնենք։ Էլ ինչ անեմ։ Օ, ճիշտ է։ Ինձ դարակ է պետք իմ բոլոր զենքերի ու խաղալիքների համար։ Դրանք այստեղ հիանալի տեսք ունեն։ Հիանալի է։ Հագի-վագի, պահպանիր իմ խաղալիքները։ Հիմա պետք է պատերին փակցնեմ մի քանի ալմաստ, որոնք վերջերս գտել եմ Minecraft-ում։ Ահ, դինամիտի սեղանը։ Կատարյալ է։ Եվ ինձ տեղ է պետք իմ նոր ընտանի առնետի համար։ Ես նրան Ջեք եմ անվանում։ Մենք մեզ համար խաղահրապարակ կսարքենք։ Հիանալի է։ Այնքան թույն է։ Վաու, Մայքը հիանալի աշխատանք է կատարել իր սենյակը զարդարելիս։ Կարծում եմ, ես նույնպես պետք է նման բան անեմ, բայց իմ ոճով։ Նախ եկեք զբաղվենք պատերով։ Ինձ միանշանակ մի քիչ ավելի շատ վարդագույն է պետք այստեղ, և իմ վարդագույն եղունգների լաքը կօգնի ինձ այդ հարցում։ Ահա և վերջ, ամեն ինչ ճիշտ այնպիսի տեսք ունի, ինչպիսին ես էի ուզում։ Թույն է։ Իսկ հիմա մի քանի վարդագույն ամպեր և նկարներ ընկերոջս հետ։ Եկեք անենք սա։ Օ, մենք միասին այնքան սիրուն տեսք ունենք։ Ահա թե որտեղ սեղանը կատարյալ կտեղավորվի։ Եվ իմ սիրուն դեկորը։ Օհա, մի քիչ երաժշտությունը երբեք չի խանգարի։ Ես այստեղ կսանրեմ մազերս և կերգեմ։ Թույն է։ Ահ, հրաշալի է։ Իսկ ահա իմ ընտանի փիսիկը։ Օ, դու աշխարհի ամենահրաշալի կատուն ես, ես սիրում եմ քեզ։ Բոլորն արդեն սարքել են իրենց սենյակները, իսկ ես ոչ։ Օհ, սա պետք է անմիջապես փոխել։ Պետք է պատերը ներկեմ իմ սիրելի դեղին գույնով։ Ես արևոտ սենյակ եմ ուզում, որպեսզի միշտ տաք և պոզիտիվ լինի։ Օ, օ, այնքան գեղեցիկ է։ Հիմա անցնենք առաջ։ Ինձ մի քիչ ավազ է պետք, որպեսզի ինձ զգամ ինչպես լողափում։ Օ, թույն է։ Եվ իմ սիրուն փոքրիկ բադիկը։ Դու պատին ես փակցվելու։ Ահա իմ սիրելի խաղալիքների մի ամբողջ դարակաշար։ Ողջույն բոլորին, ես բոլորիդ սիրում եմ։ Իսկ հետո կա մի անկյուն, որտեղ ես կարող եմ նկարել և նվագել իմ ուկուլելեն։ Եվ այս նկարը հիանալի տեսք կունենար հենց այստեղ։ Նայեք դրան։ Դա իմ և իմ շան Ջերիի նկարն է։ Ջերի, ասա հաֆ-հաֆ։ Նա այնքան սիրուն է։ Ահա, քո փոքրիկ տեղը, ընկերս։ Ջերի, ոսկոր ուզում ես։ Ոսկոր ուզում ես։ Վերցրու։ Խելոք տղա։ Այս տները հրաշալի են։ Ժողովուրդ, շատ շուտով կհանդիպենք։ Հաջողություն։